Christos Hariav Imerelot. Այսօրվա ավետարանը հետևյալն է. Երբ Հիսուս իմացավ, որ փարիսեցիները լսել են, թե ինքն ավելի շատ աշակերտներ է դարձնում և մկրտում, քան Հովանեսը, թեպետ ոչ թե Հիսուս ինքն էր մկրտում, այլ նրա աշակերտները, թողեց Հրեաստանի երկիրը և երստին եկավ Գալիլեա, և անհրաժեշտ էր, որ նա անցներ Սամարիայով։ Նա գալիս է Սամարիայի մի քաղաքը, որի անունն էր Սյուքար, մոտիկ այն գյուղին, որ Հակոբը տվել էր իր որդուն Հովսեփին, և այնտեղ Հակոբի աղբյուրը կար։ Եվ Հիսուս ճանապարից հոգնած նստեց աղբյուրի մոտ կեսօր էր։ Սամարացի մի կին գալիս է ջուր հանելու։ Հիսուս նրան ասում է. «Ինձ խմելու ջուր տուր»։ Քանի որ նրա աշակերտները գնացել էին քաղաք, որպեսզի ուտելիք գնեն։ Սամարացի կինը նրան ասում է. «Դու որ հրեա ես, ինչպես ես ինձանից սամարացի կնոջից խմելու ջուր ուզում»։ Որովհետև հրեաները սամարացիների հետ երբեք շփում չեն ունենում։ Հիսուս նրան պատասխանեց եւ ասաց. «Եթե դու գիտենայիր Աստծո պարգևները, եւ թե ով է, որ քեզ ասում է ինձ խմելու ջուր տուր, գուցե ինքը տարթարև նրանից ուզեր եւ նա քեզ կենթանի ջուր կտար»։ Կինը նրան ասաց. «Տեր, սակայն դու դույլ իսկ չունես եւ այս ջրորը խորն է, ուրեմն դու որտեղից կունենաս կենթանի ջուր»։ Միթե դու ավելի մեծ մեկն ես, քան մեր հայրը Հակոբը, որ այս ջրորը մեզ տվել է եւ ինքն էլ խմել է սրանից, նաեւ իր որդիներն ու հոտերը»։ Հիսուս նրան պատասխանեց եւ ասաց. «Ով այս ջրից խմի, նորից կծարավի, բայց ով որ խմի այն ջրից, որ ես եմ տալու նրան, հավիտյան չպիտի ծարավի, իսկ այն ջուրը, որ ես նրան տալու եմ, նրա մեջ կլինի բխող ջրի աղբյուր հավիտենական կյանքի համար»։ Հիսուս նրան ասաց. «Գնա, կանչիր ամուսնուդ և արի այստեղ»։ Կինը պատասխան տվեց նրան և ասաց. «Ամուսին չունեմ»։ Հիսուս նրան ասաց. «Լավ ասացիր, թե ամուսին չունեմ, որովհետև 5 մարդ ես փոխել, և ում հետ որ այժմ ապրում ես, քո ամուսինը չէ»։ «Այդ ճիշտ ասացիր»։ Կինը նրան ասաց. «Տեր, ինձ թվում է, թե դու մարգարե ես»։ Մեր հայրերը այս լեռան վրա երկրպագություն արեցին, իսկ դուք ասում եք, թե միայն Երուսաղեմն է այնտեղը, ուր արժան է երկրպագել»։ Հիսուս նրան ասաց. «Ով կին, հավատա ինձ, որ կգա ժամանակ, երբ ոչ այս լեռան վրա, ոչ էլ Երուսաղեմում կերկրպագեն հորը»։ Դուք երկրպագում եք նրան, ում չգիտեք, իսկ մենք երկրպագում ենք նրան, ում գիտենք, որովհետև փրկությունը հրեաներից է։ Բայց կգա ժամանակ, և արդեն իսկ եկել է, երբ ճշմարիտ երկրպագուները կերկրպագեն հորը հոգով և ճշմարտությամբ, քանի որ Հայրն էլ իրեն այդպիսի երկրպագուներ է ուզում»։ Ասում է Հիսուս իմացավ, որ փարիսեցիները լսել են, թե ինքն ավելի շատ աշակերտներ է դարձնում և մկրտում, քան Հովանեսը, և հեռացավ Հրեաստանից, եկավ Գալիլեայի կողմերը։ Ինչու? Որովհետև հակառակությունը սրվում էր այդ ամեն անգամ, երբ Հիսուսի մասին մի լավ բան էին լսում, մի մեծ բան էին լսում, թշնամիների մոտ հակառակություն էր սրվում, և տեսեք, մեկնիշներն ասում են Հիսուսի, ուրեմն խորագիտությունը, որ մեզ դաս պիտի ծառայի։ Երբեմն Հիսուս խուսափում էր իր հակառակորդներից, ժամանակից շուտ և ավելորդ, ուրեմն, վեճեր և կոնֆլիկտներ չունենալու համար, ինչպես այս պարագային։ Երբեմն էլ ընդհակառակը,
գնում էր ընթառաջ, ինչպես գնաց Երուսաղեմ խաչվելու։ Հագիտեր եւ գնաց խաչվելու։ Ուրեմն, ինչպես Սողոմոնն է ասում, ամեն ինչ իր ժամանակն ունի։ Ժամանակ կա խոսելու, ժամանակ կա լռելու, ժամանակ կա քարեր ժողովելու, ժամանակ կա քարերը ծրելու։ Այսինքն, միշտ Աստծո պիտի խորագիտություն խնդրենք, որ Աստված մեզ ինքը սովորեցնի, թե երբ ինչպես բարվենք։ Միշտ ճակատաճակատ պատերին չխփենք, որովհետև ինչպես Պարուս Սևակն է ասում, պատելի կմնա պատ, կպակասի մի լավ ճակատ։ Ուրեմն խորագետ լինենք, որ Աստվածային հոգու առաջնորդությամբ առաջնորդվենք միշտ։ Ասում է, եկան Սամարիայի մի գյուղ, Սուքար անունով մի քաղաք, ավելի ճիշտ սամարացիների, եւ Հիսուս ջրհորի մոտ էր, երբ մի սամարացի կին եկավ։ Սամարացիները կամ Սամարիան Հրեաստանի համար պիղծ շրջան էր համարվում, եւ սամարացիներին պիղծ էին համարում հրեաները, չէին առնցվում, չէին շփվում, չնայած նույն արմատներն ունեին, երկուսն էլ ուրեմն Իսրայելի Հակոբի սերունդն էին, բայց սրանց համարում էին խառնակված եւ Աստծուց հեռացած, Աստծո օրինքներից հեռացած հրեաները, եւ պիղծ էին համարում նրանց։ Եվ առնչություններ, ինչպես ավետարանն է ասում, ընդհանրապես չէին ունենում, եւ եթե սամարացու տուն մտնեին կամ սամարացու հետ շփվեին, կհամարեին պղծված։ Այս պարագային զարմանալի էր, երբ սամարացի կին եկավ ջրորի ջուր հանելու, Հիսուսն ասում է, ինձ խմելու ջուր տուր։ Ոչ միայն այդ կնոջ հետ խոսեց, շփվեց, այլ նաեւ ջուր էր ուզում խմելու։ Եվ ավետարանում տեսնում ենք, որ Հիսուս որևէ ուրեմն խտրություն չէր դնում։ Այդ խտրությունները մարդկային են։ Այս պիղծը, այս մաքուրը, այս արժանը, այս անարժանը, այս լավն է, այս վատն է, սրա հետ կարելի հարաբերվել, նրա հետ պետք չի հարաբերվել, սա ցածր է, սա բարձր է, սա ունի, նա չունի, այս Աստծո համար սրանք ուրեմն մերժելի եւ խոտելի բաներ են։ Սրանք լուր միայն մարդկային են։ Եվ ուրիշ տեղեր էլ տեսնում ենք ավետարանում, Հիսուս երբ մի անգամ էլ հերթական անգամ Երուսաղեմ էր գնում, եւ ճանապարհին աշակերտներից երկուսին ուղարկեց սամարացիների մի գյուղ, որ այնտեղ պատրաստեն, որ ինքը գա այնտեղ։ Այսինքն Հիսուս չէր խուսափում Սամարիա մտնելուց եւ սամարացիների հետ առնչվելուց ու շփվելուց, բայց հիշում ենք, աշակերտները եկան եւ ասացին, որ չընդունեցին սամարացիները, չուզեցին, որ դու մտնես։ Կուզես Հովանեսն ասեց, Հովանեսն ու Հակոբոսը, կրակիչեցնենք եւ այդ գյուղը այրենք, հա, երկնքից կրակիչեցնենք։ Քրիստոս սաստեց նրանց եւ ասաց, չգիտեք, թե ինչ հոգուց եք դուք, այսինքն մենք չենք եկել այրելու համար, մենք եկել ենք փրկելու համար։ Մի խոսքով, սամարացիները հեթանոս էին Հիսուսի համար, բանը հրեաների համար, եւ տեսեք, այն աստիճան նույնիսկ Հիսուսին սամարացի կոչեցին։ Եվ Հիսուսն իր լավագույն ուսուցումներից մեկը, լավագույն առակներից մեկը, որ պատմեց, բարի սամարացու առակներ։ Այսինքն Աստծո համար խոտելի ոչինչ չկա։ Աստծո համար բոլոր մարդիկ Աստծո պատկերը եւ նմանությունն են, եւ Քրիստոսն եկավ բոլորի համար խաչվելու, ոչ միայն հրեաների, այլ նաև հեթանոսների, որ է սամարացիները։ Եվ երբ կնոջի ջուր ուզեց, կինն ասաց, որ ինչու ես ինձանից ջուր ուզում, դուք մեզ հետ չեք շփվում, չեք հարաբերվում, եւ Քրիստոս այս ջուր ծարավի պատերվակ օգտագործեց, այս կնոջ, ուրեմն այս կնոջը ավետարանելու կամ քարոզելու կամ երկնքի արքայության ճանապարհին բերելու համար, որովհետև Քրիստոսն Աստված լինելով մարդկանց սրտերը գիտեր։ Հետագայում տեսնում ենք, թե այս կինը թեև մեղավոր, բայց ինչքան պատրաստ էր, ուրեմն եւ ինչ փափագով մոտեցավ Քրիստոսին։ Ուրեմն ասում է, եթե դու իմանայիր Աստծո պարգևները եւ իմանայիր, թե ով է, որ քեզանից խմելու ջուր է ուզում, թերևս կամ արդարև դու նրանից կուզեիր ջուր, եւ նա քեզ կտար կենթանի ջուր, կյանքի ջուր։ Այս խոսքերը արտառոց էին, բայց կինը այս խոսքերը
Կես հասկացավ, կես չհասկացավ, ասեց ջրորը խորնա, դու դուլ չունես, ինչպես կարող ես ինձ ջուր տալ, որտեղից, բայց հետո անդրադարձարեց նաև, որ ասեց կյանքի ջուր, ասեց միթե դու ավելի մեծ մեկն ես, քան մեր հայրը, մեր նահապետը, մեր նախահայր Հակոբը, որ այս ջրորը մեզ տվել է, այդ ջրորը Հակոբի փորած ջրորներից էր, որ Հակոբը տվել է, ինքը այս ջրից է խմել, իր որդիներն են խմել, իր հոտերն են խմել, բոլոր այս ջրից են խմել, հիմա դու խոսում ես ինչ-որ կենթանի ջրի մասին։ Եվ Հիսուս ասում է նրան ասած, արդեն Հիսուս բացահայտ է խոսում, ասում է, ով որ այս ջրից խմի, նորից պիտի ծարավի, բայց այն ջուրը, որ ես եմ տալու, ով որ խմի, հավիտյան չպիտի ծարավի, եւ այդ ջուրը, իմ տված ջուրը կենթանի ջրի աղբյուր պիտի դառնա նրա մեջ, եւ պիտի բխի կյանքի, հավիտենական կյանքի ջուր պիտի բխի նրանից։ Հիսուս խոսում էր Սուրբ Հոգու մասին, որ Սուրբ Հոգու բաժակից խմողը պիտի հավիտենական հագեցում ստանար։ Եվ այստեղ հարց կա, շատ ու շատ անգամ մենք քրիստոնյաներս տրտնջում ու դժգոհում ենք, ինչից, ասում ենք, ամեն ինչ անում ենք, բայց մի տեսակ բավարարվածության զգացում չունենք, կամ ինչ-որ մի բան է, ինչի, որը մեր ծարավը չի հագեցել, որը մեր աղբյուրից մենք դեռ չենք խմել, կամ ինչպես հարկն է, կամ ինչ-որ հարկն է, այնպես չենք խմել, որովհետև Քրիստոսի խոսքերը հավիտենական անսուտ աստվածային խոսքեր են, ով որ խմի այս ջրից երբեք չի ծարավի, քանի դե մենք դեռ ծարավ ենք, ուրեմն մենք չենք խմել, մեզ թվում է թե խմել ենք, բայց իրականում մենք չենք խմել, ուրեմն պիտի փափագենք ու ձգտենք այդ ջուրը խմել, որ մեր ծարավը հագենա, որ մենք այլևս չծարավենք, եւ ոչ միայն մեր ծարավը հագենա, այլ նաեւ մեր ներսից բխող կենթանի ջրի աղբյուր դառնա Սուրբ Հոգին։ Եվ գինը, երբ այսպիսի խոսքեր լսեց, ասեց՝ տուր ինձ այդ ջուրը։ Եվ Հիսուս այստեղ փորձեց այդ կնոջը ավելի առաջ տանել։ Ինչ է ասում, ասում է՝ գնա ամուսնուդ կանչի։ Աստված շատ լավ գիտեր այդ կինը ամուսին ունի, չունի, ինչ կյանք էր ապրել, ինչ էր եղել իր ընթացքը, բայց ուզում է բերել դեպի իրեն նշանների եւ հրաշքների եւ մարգարեությունների միջոցով, ասում է գնա ամուսնուդ կանչի, եւ կինը, տեսեք, կնոջ, ուրեմն անկեղծությունը եւ խոստովանելու պատրաստակամությունը, փաստորեն էս կնոջ արարքը խոստովանություն էր, ինչ է ասում, չթաքցրեց, բան չարեց, չասեց հարմարը հարմար չի, տաննա տանը չի, կամ գնամ կանչեմ չէ, ասեց ես ամուսին չունեմ, բայց իրականում ինչ-որ մի մարդու հետ ապրում էր ինքը, եւ Հիսուսն ինչ է ասում, ասում է ճիշտ ասացիր, որ ասացիր ամուսնություն չունեմ, արդեն ինչպես մի քանի օր առաջ հատվածը կարդում ենք, Քրիստոս զարմացրեց Նաթանայելին, որին ասաց դու դեռ չեկած, Ֆիլիպոսը քեզ չկանչած, ես քեզ տեսա թզենու տակ նստած էիր, հա, եւ ապշեց եւ ասեց դու Աստծո որդին ես, հիմա էլ ես կնոջն ասում, ասում այո ճիշտ ես ասում, որ ամուսին չունես, 5 մարդ ես փոխել, հիմա էլ 6-րդի հետ ես ապրում, որը քո ամուսինը չէ, եւ ես կինը մի անգամից ինչ ասում, ասում է ինձ թվում է դու մարգարե ես, բայց հետաքրքիր է, ի՞նչն է հետաքրքիր, այս կնոջ հետագա, ուրեմն դիմում, ինչի համար է դիմում, լավ, հասկացավ կամ ենթադրեց, որ Հիսուս մարգարե է, չասեց է ինչ ալնելու իմ վերջը, այս 6-րդ ամուսինը պիտի մնա, թե պիտի չմնա, թե 7-րդը պիտի ունենամ, չունենամ, այն ինչ-որ մարդկային մենք մտածում ենք, հա՞, ինչ է ասում, հենց հասկացավ, որ սա մարգարե է, ինչ է հարցնում, լուրջ հոգևոր խնդիրներ սկսեց լուծել այս կինը, Տեր, ինձ թվում է դու մարգարե ես, մեր հայրերը այս լեռան վրա երկրպագություն արեցին, իսկ դուք հրեաներդ ասում եք, որ միայն Երուսաղեմում պիտի երկրպագություն արվի,
Երուսաղեմն է երկրպագության տեղը, ուր արժան է երկրպագության, այսինք հարց է տալիս, ի վերջո որն է, որտեղ մենք պիտի Աստված պաշտենք, որն է ճիշտ Աստված պաշտությունը, Երուսաղեմյանը, թե այս լեռան վրա, ինչ որ մենք մեր հայրերից ավանդություն ունենք, այսինքն այս կնոջը, այս կինը գնաց մի անգամից շատ կարևոր խնդիրներ լուծելու, իր հոգևոր պետքը, կարիքը լրացնելու, և Հիսուս նրան ասաց, ով կին, հավատա ինձ, որ կգա ժամանակ, երբ ոչ այս լեռան վրա, ոչ էլ Երուսաղեմում կերկրպագեն հորը, դուք երկրպագում եք նրան, ում չգիտեք, իսկ մենք երկրպագում ենք նրան, ում գիտենք, որովհետև փրկությունը հրյաներից է, բայց կգա ժամանակ, և արդեն իսկ եկել է, երբ ճշմարիտ երկրպագուները կերկրպագեն հորը հոգվով և ճշմարտությամբ, քանի որ հայրն էլ իրեն այդպիսի երկրպագուներ է ուզում, այսինքն մարդկային պայմանականությունները կողք դրեց Հիսուս և ասում է, որ կարևորը Աստծուն հոգով և ճշմարտությամբ երկրպագելն է, այստեղ էլ մինչև այս հատվածը, հաջորդ հատվածի մեջ արդեն որ վաղը պիտի ընթերցվի, ասում է Աստված հոգի է և Աստված ուզում է, որ իրեն երկրպագողներ են հոգով և ճշմարտությամբ երկրպագեն, հետո շարունակում ենք, արդեն այս խոսքերից հետո այս կինն ասեց, կարողա դու Քրիստոսն ես, որովհետև եթե Քրիստոս գա, միթե սրանից ավելի կարևոր, ավելի մեծ բաներ պիտի ասի, քան դու ես ասում, և ավետարանի հազվագյուտ տեղերից մեկն այս հատվածը, որտեղ Քրիստոսն ասեց, ես եմ, բացահայտ ասեց, չասեց դու ես ասում, դուք եք ասում, ասեց ես եմ Քրիստոս։ Երանի թե մենք էլ ես կնոջ նման մտքի հոգու լուսավորություն ունենենք, ասենք դու Քրիստոսն ես, և տեսնեինք ու ճանաչեինք Քրիստոսին, և հենց իմացավ այդ կինը, վազեց քաղաք լուրը տարածելու, որ եկեք, մեկին գտել եմ, Քրիստոսն է, և հետագա հատվածում արդեն դրա մասին կընթերցենք, Քրիստոս հարյավի մեռելոց, օրդնյալ է հարությունը Քրիստոսին։